Ուժեղ Հայաստան եւ Հայաստան խմբակցությունների հարգելի պատգամավորներ, նիստին հետևող քաղաքացիներ։ Խորհրդանշական է, որ Հայաստանի ազգային ժողովում Թուրքիայում հետազոտական կասկածելի հանգամանքներում եւ ֆինանսավորմամբ ծրագրի դրամաշնորհի շահառու է ոչ միայն ազգային ժողովի նախագահը, այլ նաեւ ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը։ Եվ սա միակ բանը չէ, որ կապում է Ռուբեն Ռուբինյանին եւ Սարգիս Խանդանյանին։ Նրանք երկուսն էլ խտրական վերաբերմունք են ցուցաբերել իրենց կողմից հայտարարված քաղաքացիների ընդունելության ժամանակ եւ պարոն Խանդանյանի հիմնավոր իր ենթադրյալ հանցանքի հիմնավոր կասկածի փաստով նույնպես դատարանի որոշմամբ նախաձեռնված է հանրային քրեական վարույթ եւ ես սպասելու եմ գլխավոր դատախազին նաեւ այդ միջնորդության համար։ Պատգամավորներից մեկը այս դահլիճում ասեց. «Արդյոք ամենայն հայոց կաթողիկոսը պետք է դատվի, եթե նրա մեքենան անցնի կարմիր լույսի տակով»։ Կարմիր լույսի տակով անցնելը դա վարչական իրավախախտում է եւ ոչ մեկ դրա համար չի դատվում։ Իսկ եթե վարչական իրավախախտում է կիրառվում, ապա ոչ թե ուղևորի, այլ վարորդի նկատմամբ։ Ես դեռ չեմ լսել, որ Վեհափառ Հայրապետի վարորդը նման հարցով վարչական պատասխանատվության ենթարկվի։ Բայց լսել եմ, որ կարմիր լույսի տակով անցնող վարչապետի ավտոշարասյունը սպանել է հղի կնոջը։ Եվ դրա համար ոչ վարչապետը, ոչ նրա անվտանգության պատասխանատուները, ոչ էլ այդ հրահանգը ստացած ոստիկանության ծառայողը իրենց արարքին համապատասխան պատժի եւ պատասխանատվության չեն արժանացել։ Միգուցե եթե այդ վարորդը ոստիկանության մայոր լինելու փոխարեն լիներ հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոս, անմիջապես ենթարկվեր քրեական պատասխանատվության, որովհետեւ մեր եպիսկոպոսները առանց որևէ հանցավոր արարքի համար են ենթարկվում պատասխանատվության։ Իսկ ինչ է ասել այդ կապակցությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեռևս 2013 թվականի հունիսի 20-ին Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում, մեջբերում. «Այդպիսի մի արտահայտություն կա, չէ, որ եթե դու մի մարդ ես սպանում, մարդասպան ես։ Իսկ եթե հազարավորների ես սպանում, դու դառնում ես ականավոր զորավար»։ Մեջբերման ավարտը։ Հիմա հասկանանք, թե ինչպես ժամանակին իշխանական գործիչների հետ ստվերային պայմանավորվածություններով մի լրագրող դարձավ ականավոր զորավար։ 2018 թվականի մայիսի 8-ին վարչապետ ընտրվելուց հետո, երբ մայիսի 9-ին գնաց Ստեփանակերտ, հանդես եկավ մի հայտարարությամբ, որ այլևս ինքը չի բանակցելու Արցախի անունից, ինքը լիազորված է բանակցելու միայն Հայաստանի անունից։ Այդ թեզը նա երբեք չի ասել, երբ եղել է վարչապետի թեկնածու մայիսի 2-ին կամ մայիսի 8-ին։ Այդ թեզը նա ասել է միայն վարչապետ ընտրվելուց հետո։ Եվ դրանից հետո նա այդ թեզը կրկնել է նաև ազգային ժողովում կառավարության ծրագիրը ներկայացնելու ժամանակ եւ 2018 թվականի օգոստոսի 17-ին Հանրապետության հրապարակում 100-րդ օրվա պաշտոնավարման ժամանակ։ Մեջբերում։ Ուզում եմ ասել հետևյալը. ես ասել եմ, որ պատրաստ եմ լիարժեք Ղարաբաղի հարցով բանակցել Հայաստանի Հանրապետության անունից, բայց Արցախի Հանրապետության անունից պետք է բանակցի Արցախի Հանրապետության իշխանությունը։ Ինչ էր սա նշանակում։ Սա նշանակում էր, որ միջազգայինորեն ընդունված բանակցային ձևաչափից, որը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափն էր, հայկական կողմի պաշտոնական բանակցողը պաշտոնապես միակողմանիորեն դուրս եկավ բանակցային գործընթացից։ Առանց այդ մասին խորհրդակցելու բանակցային մյուս հիմնական կողմի Ադրբեջանի նախագահի հետ եւ որ ամենակարևորն է ԵԱՀԿ Մինսկի համանախագահող պետությունների ղեկավարների հետ։ Իսկ ինչ է տեղի ունենում, երբ որ կա կոնֆլիկտ, իսկ բանակցողը դուրս է գալիս բանակցությունից, թողնելով կոնֆլիկտը միայն զարգացման փուլում։ Դա հանգեցնում է պատերազմի։ Իսկ երբ եղավ պատերազմը, խոսքը 44 օրյայի մասին է, վարչապետի պաշտոնում Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման 2.5-րդ տարում։ 2.5-ը դա ազգային ժողովի լիազորությունների, հետևաբար կառավարության պաշտոնավարման մաքսիմում ժամկետի կեսն է։ 2.5 տարի նա հնարավորություն ուներ բանակցելու եւ հայկական կողմի իր համար ընդունելի թեզերը եթե կար Ալմաթայի հռչակագիր, որը եղել էր 91 թվականին, կամ այլ թեզեր, ներկայացնելով որպես բանակցային կողմ, բայց նա դա չի իրականացրել։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, հարգելի գործընկերներ, որ պաշտոնավարման ողջ շրջանում Նիկոլ Փաշինյանի 18 թվից մինչև 44 օրյա պատերազմը Իլհամ Ալիևի հետ նա ունեցել ընդամենը մեկ պաշտոնական բանակցություն, ընդամենը մեկ։ Դա տեղի է ունեցել 2019 թվականի մարտի 19-ին Վիեննայում, որին մասնակցել են ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները եւ հանդիպումը կազմակերպվել է նրա ջանքերով։ Նրանից այս հանդիպումից առաջ եւ հետո նա բազմաթիվ անգամներ է հանդիպել Իլհամ Ալիևի հետ։ Կհիշեք, Մոսկվայում ֆուտբոլի աշխարհի առաջնության բացման ժամանակ, Բիշկեկում հայտնի լիֆտի հանդիպումը, Մյունխենում անվտանգության համաժողովի ժամանակ, տարբեր Շվեյցարիայում տնտեսական ֆորումի ժամանակ, դրանցից ոչ մեկը չի ելել պաշտոնական բանակցություն։ Իսկ ինչ է եղել պաշտոնական բանակցությունների փոխարեն։ Հայաստանի եւ Ադրբեջանի հատուկ ծառայությունների ղեկավարների կասկածելի հանդիպումներ երրորդ երկրներում, այդ թվում Դուբայում։ ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը խոստովանել է, որ ինքը առնվազն ամիսը մեկ անգամ մշտական պարբերականությամբ երրորդ երկրներում հանդիպում է ունեցել Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության ղեկավարի հետ։ Բնականաբար այդ հանդիպումներից նրանցից ոչ ոք բանակցելու իրավունք չուներ, որովհետև նրանք դիվանագետներ չէին, արտգործնախարարներ չէին։ Այդ հանդիպումներից ոչ մեկին ԵԱԿ Մինսկի համանախագահներից որևէ մեկը ներկա չի եղել, եւ այդ հանդիպումների ժամանակ փոխանակվել են պետությունների ղեկավարներին միմյանց հասցեագրված փակ ծրարներ, որոնց բովանդակության մասին մեզանից ոչ ոք մինչ օրս որևէ տեղեկություններ չունի։ Եւ ահա այս գաղտնի պայմանավորվածությունները, շրջանցելով այն միջազգային ձևաչափը, որը լուծարվեց 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում, ի թիվս այլ փաստաթղթերի, այդ թվում խաղաղություն կոչված փաստաթղթի նախաստորագրման, շրջանցելով դեռևս այդ ժամանակ ձևաչափը, մեծ զորավարը գնաց պատերազմի։ Գնաց պատերազմի մեր ժողովրդին պատճառելով անդառնալի մարդկային կորուստներ, հազարավոր երիտասարդների կյանքեր։ Մեր պետությանը միայն պաշտպանության բանակին այդ 44 օրերի ընթացքում պատճառելով շուրջ 5 միլիարդ դոլարի նյութական վնաս։ Արցախի առհասարակ քաղաքացիական օբյեկտների ընդհանուր վնասը գնահատված է ամենամոտավոր հաշվարկներով մոտ 100 միլիարդ դոլար։ Եվ դրա դիմաց ինչ են ստացել այս ամենի հեղինակները։ Պարգևավճարներ։ Պարգևավճարներ, պարգևատրել են իրենք իրենց օրենքով չնախատեսված ֆինանսավորումից դուրս, ձեռք են բերել տներ, առանձնատներ, տնավեր դարձնելով հարյուր հազարավոր մարդկանց։ Իսկ ինչ են արել այդ պատերազմի արդյունքները։ Վերածել կապիտուլյացիայի, կապիտուլյացիան նորից 21 թվի պատերազմի, 21 թվի պատերազմը նոր կապիտուլյացիայի, խախտելով բոլոր բանակցային ձևաչափերը, կասկածելի ձևաչափերով, տանելով մինչև 2022 թվականի հոկտեմբերի 6, որին նախորդել էր Ջերմուկի պատերազմը, դրանից հետո նորից պատերազմ Արցախում 2023 թվականի սեպտեմբերին, նորից կապիտուլյացիա, Տավուշի հանձնում։ Սա է այս իշխանության դեմքը։ Պատերազմ, զոհեր, կորուստներ եւ պարգևավճարներ։ Իսկ երբ հարցնում են պատգամավորին, թե քեռին ոնց է, նա ուրախությամբ պատասխանում է, որ փառք Աստծու, լավ է քեռին, թող լավ լինի քեռին, բայց իմ քեռին չի կարա լավ լինի, որովհետև նրա անվանակից թոռնիկը Աղաջան Ջանոյանը, որի մկրտության կնքահայրն եմ ես, Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի առաջի կուրսի ուսանող, զոհվել այդ պատերազմում։ Իմ քեռին եւ ես երբեք չեն կարող արդեն լավ լինել։ Երբեք չեն կարող լավ լինել։ Մենք լավ կլինեինք, եթե Աղաջան Ջանոյանը դառնար իր երազանքի ռազմական բժիշկը եւ փրկեր մեր զինվորների կյանքը, որը դուք սրիկայաբար փորձում եք շահարկել այստեղ։ Պարոն Ղազարյան, ձեզ կոռեկտ պահեք, Դուք ստանում եք նախազգուշացում ձեր ոչ կոռեկտ եւ ամբարտավան պահվածքի պատճառով, եւ ես ձեզ զգուշացնում եմ, հարգելի գործընկերներ, լռություն պահպանեք։ Եւ ես ձեզ զգուշացնում եմ, որ հաջորդ անգամ նման պահվածքից հետո, եթե դուք չինքնաէվակուացվեք այս դահլիճից, ձեզ էվակուացնելու են եւ դուրս են շպրտելու այս դահլիճից եւ Ազգային ժողովի շենքից։ Պարոն Կարապետյան, հիմա չեք կարող խոսել, ես ձեզ առաջարկում եմ, որ կարգի հրավիրեք ձեր պատգամավորի եւ չափավորեք, հակառակ դեպքում նրան այնպես կչափավորեն, որ այլևս երբեք չի կարող այդ չափերից դուրս գալ։ Հիմա չեք կարող, հիմա խնդրում եմ, հարգելի գործընկերներ քաղաքացիական պայմանագրի, հետ վերադարձեք դահլիճ։ Հարգելի գործընկերներ, պարոն Լևոնյան, ո՞ւր եք գնում։ Զբաղեցրեք ձեր տեղերը, զբաղեցրեք ձեր տեղերը, նիստը շարունակվում է։ Վերադարձեք դահլիճ եւ զբաղեցրեք ձեր տեղերը։ Հաջորդ ելույթի համար Սյուզաննա Ավետիսյան։ Նիստը շարունակվում է, Սյուզաննա Ավետիսյան։ Համեցեք, տիկին Ավետիսյան։ Հարգելի գործընկերներ, փակեք դռները, զբաղեցրեք տեղերը, նիստը շարունակվում է։ Համեցեք։ Խնդրեմ։ 20 րոպե ընդմիջում։ 20 րոպե ընդմիջում։